Սուրբ Հոգուն հաճելի է, երբ որ իր խոսքը փառավորվում է։ Փառավորվի խոսքը նշում է փառավորվի Աստված։ Փառավորվի Աստված։ Եվ ինքը իջնում է այնտեղ, որ իր խոսքը փառավորվում է։ Ամբողջ փառքերն վայելեն Տիրոջ մեզ երեսի մոտ։ Էս ինչ որ կա ինքն է, մարդու չի, մարդու է։ Ուզում որպես հավատքի մարդիկ, եթե էս հարցը մեր մեջ չի բուժվել, մեր հավատքը չի բժշկվել, մնացածը իզուր։ Ինչ երեխու դաստիարակություն, ինչ կին, ինչ ամուսին, ինչ արել ու քո մեջ հավատքը։ Աստծու խոսքը մուրճի պես է կոտրում է։ Աստծու խոսքը հպարտացած սրտերը խոնարհացնում է։ Աստծու խոսքը մաքրում է։ Աստծու խոսքը լուսավորում է։ Աստծու խոսքը ազգային կյանքի հայտնություն է մեր մարդու մեջ։ Աստծու խոսքը։ Աստծու խոսքն է, որ ընտանիքներ շի։ Եթե չկա այդ խոսքը, կա տարաձայնություն, կա անհամաձայնություն։ Ուզում մի փոքրիկ հիմա կանգ առնել երեխա ծնող հարաբերության մասին։ Նախ պիտի ծնողը հասկանա, թե ով է երեխան ըստ Աստծո խոսքի։ Ով է երեխան։ Ով է ինքը։ Ինչ բաժնետեր է ինքը։ Հետաքրքրական, քո հետ հավասար է, թե դու մի քիչ բարձր ես։ Չեմ ասում, երեխա մեծ հարաբերության չէ, Աստծու աչքերի, ով է ինքը։ Որքան մայրեր կան, հայրեր կան, որ ուզում են երեխաներ ծնել, բայց չկա դեղ, դարման, բժշկություններ, չկա, չկա։ Այդ երեխան տվողը Աստված է։ Ես հիշում եմ, մի տեղ էի Աստծո փառքի եմ ասում, 13 տարի ամուսնացել են, չունեն երեխա։ Նենց ամաչում էր քույրիկը, դե բաժանման մտքեր են գալիս ամուսնուն, ինչ անեմ, այ մարդ վերջ, մնամ առանց ժառանգ։ Ծուխ ես, ծխող չլինի, ձեզ մարգային լեզվով էլի։ Հետաքրքիր Սուրբ Հոգին, հետաքրքիր գործ արեց։ Նախ իրանց հավատք աճեցրեց Սուրբ Հոգին։ Դե վերջ, աղոթք արեցինք Հիսուսի անունով։ Ասեց, брат, всё? Ասեց, да, всё։ Ասեց, а что будет? Ասեց, будет կլինի այն, ինչ որ խնդրել ենք։ Ու դե որ անցավ, անցավ, դե հույր էի գնացել Ռուսաստան։ Անցավ մի քանի տարի գնացինք, դե շատ էր հիշում, մենք ամեն համար ենք աղոթում։ Մեկ էլ ամուսինը քույրիկի հետ մոտ եկան, ասում ա, հիշում ես մեզ։ Ասում, չէ, ո՞ւց հիշեմ։ Եվ այլն, ասում են, այն աղոթքի պտուղն է։ Աստված երեխա է։ Հիմա ո՞վ ա տվել։ Ո՞վ ա տվել։ Ո՞վ ա տվել։ Ոնց ես վարվում տված է, այդտեղ արդեն, այդտեղ արդեն ուզեմ նախ կարդամ տեղեր կամ դա։ Սաղմոս 127, երրորդ խոսքը։ 127:3։ Ահա տղաքը Տիրոջ ժառանգությունն է, որովհետև պտուղը նրա պարգևն է։ Տղաքը, երեխաները Տիրոջ ժառանգությունն է ու Տիրոջ պարգևն է։ Քոնը չի, քոնը չի, քոնը չի։ Դու ուրիշի ունեցվածքի հետ գործում ես։ Ուրիշի պարգևի հետ գործում ես, ես ուրիշի պարգևի հետ գործում եմ։ Եկեղեցի ուր ա մեջ, ուր ա կայանչի, ուր ա կարիքը, ուր ա տվել ես, ուր ա։ Ես պահապանն եմ, միթե ես պահապանն եմ։ Ով ասեց այդ խոսքը։ Կայինը ասեց, միթե ես պահապանն եմ։ Հա որ ա, որտեղ ես կորցրել։ Ձեզ կասեմ, եւ այլն։ Հայրը հա խոսում է տղայի վրա, չես աշխատում, այ փնթի, այ ձրիակեր։ Երիտասարդ տղա է, նեղում, նեղում, խոսքով անդադ նեղում, նեղում։ Դա ինչ անել խեղճ ու դա աշխատի։ Վերջ է, տղա է, մարդ է, վերջ է։ Չի դիմանում հոր խոսքից, գնում իրան պահում է։ Ո՞ւր է իմ տված պարգևը։ Ո՞ւր է։ Նախ մենք հասկանանք, որ ով է երեխան, նա արժեքը հասկանաս, որ անգին է երեխան, նա գին է Հիսուսի այրունը, նա երկնքից է եկել, պարգև է տրվել քեզ։ Խնամք տանես, մինչև իրա տերը գա։ Խնամք տանես, մինչև տեղափոխվի։ Դի գնա ու վկայի քո մասին։ Ինչ եմ արի իրա համար։ Ոնց եմ վարվի իրա համար։ Եվ մյուս տեղն եմ ուզում կարդամ Սաղմոսի 128 Սաղմոսի 3-րդ խոսքը։ 3-րդ խոսքը։ Քո կինը պտղաբեր որտնը պես պիտի լինի, քո տանը ներսիդինը։ Ու քո որտնը ձիթենիի տունկի պես քո սեղանի չորս կողմը։ Գան երեխեքդ, լինեն երեխաներ, ծնվեն դու ժառանգները։ Մենք պիտի չտանք դրա չափը, քանի հատ ոնց, դու ժառանգությունն է։ Մի քույրիկ ասում է, եղբայր ջան, չունեմ էլ երեխա։ Վերջ, Աստված տվեց, հիմա տալիս ու տալիս, դա հերիք ա, հերիք ա, հերիք ա։ Աստված, քանի կա ողբ էլ չունեմ, հիմա ընդունի, դու պիտի ասես հերիք ա։ Թող ինքը որոշի, հերիք ա։ Անը դրեց հերիք նա, դրեց բավական, ասում է։ Ոչ հերիք ասում ա, ոչ բավականում ա։ Ու դու դրա համար մեծ վարձ ունես։ Նա օրինակ բերեմ, այդ ոնց ա, որ նա նորոգի քույրի կամ նա երիտասարդ գնա ապաշխարության գա, վազեք, է, ծախս կանեք, սունջ ինչեր կանեք, չգիտես, աշնակա թե դաշնակա, չգիտես, ինչ կդե վերջին մարդը։ Բայց շարունակ ես տրամադրել, մարդ, քոնը ուրիշի վատ։ Դու քոնի համար տարաշատ։ Դու քոնի համար դիր սիրտը։ Դու քոնի համար արտասում թափի։ Դու քոնի համար հորդորի։ Հե՞։ Էդի դեն չենք մտածում։ Ես չեմ ուզում կանգ առնել երեխաների համար, մի փոքր ուզում թռնեմ առաջ, այսինքն կամ հետ, նոր կամ նորից երեխաներ։ Լավ երեխաներ չեն ծնում, լավ երեխա դառնում են։ Այսինքն հոգևոր երեխա, հոգևոր երեխա չի ծնում։ Հոգևոր երեխա դառնում է։ Որի աշխատողը դու ես, ես։ Որի վարպետը դու ես։ Աստված քեզ անցնի։ Աստված ինձ անցնի։ Սա լասեմ ու անցնեմ առաջ։ Մի ընտանիք այցելեցի, տեսնում եմ երեխաներ, որ մտնում եմ երեխեքին եմ ուշադրություն դարձնում, պատած եմ, աչք եմ անում և այլն։ Էս տղա էր մոտ 16, 17, պատած դրան է պաչիկ արել, մաման ա, պապան ա, պատած պաչիկ արել, բալես դու ոնց ես ախպերես։ Ու ուզում եմ թողեմ էլի, չի թողում, ասեմ, ինչ հեռու խնգախառնված կանգնեցին, ու զգացում եմ, պարոնոցս թրջվեց, ես ես թրջվեց, դες երեխան նայում ալի, ասի, ինչ է դա բալես, մեկ ինչ ասեց, ասեց, Ռադիկ ախպեր, ինչի իմ պապաս էլ քո նման չի։ Ինչի իմ պապաս քո նման չի։ Գիտեք, դե մենք միշտ ճիշտ ենք մեր երեխաների առաջ մեզ անում։ Միշտ ես ճիշտ ենք ասում, մենք ճիշտ ենք։ Այլ անգամ տեղը նստի, դու նայի, ամեն ինչը գեղեցիկ է, որ իր չափի մեջն է։ Ինքան բաներ եմ տեսել, ինքան ընտանիքների դժբախտություններ եմ տեսել, ինքան երեխաների ծռված վզեր եմ տեսել, ինքան երեխան եմ տեսել դուսը փախած, չեն ուզում տուն վերադառնան, ինձ ասում են գամ ձեր տունը ինչ կլինի, ինչի, որպեսզի դրանցից խուսափենք մենք, շատ կարևոր է ամուսինները ովքեր են, ինչպիսի հավատացյալ ես, մամա ջան, պապա ջան։ Դե չեմ ասում, ընտանիք կան անհավատներ են, բան չունեմ ասում, բայց ուզում եմ խոսեմ ընտանիքների մասին, ամուսինների մասին, ամուսինների մասին։ Եփեսացիս թուղթ, 5-րդ գլուխ, 5, 21-ից 28 խոսը։ Որպեսզի հետո շարունակեմ, նախ 21-ը պիտի կանգ առնեմ, նախ մի անգամ տան բոլորը կարդամ նոր։ Իրարու հնազանդ եղեք Աստծո վախովը, կիներն իրենց այրերուն հնազանդ լինեն որպես թե Տիրոջը, վասն զի այրը կնոջ գլուխն է, ինչպես Քրիստոս ալ եկեղեցու գլուխը, ու ինքը մարմնին փրկիչն է։ Ուստի ինչպես եկեղեցին հնազանդ կլինի Քրիստոսին, նույնպես ալ կիները ամեն բան մեջ իրենց այրերուն։ Այրեր, սիրեցեք ձեր կիները, ինչպես Քրիստոս ալ սիրեց եկեղեցին ու իր անձը մատնեց անոր համար, որպես զանիկա սրբե ու մաքրե ավազանի ջրով խոսքով, որպեսզի ինքն իր դիմաց փառավոր կեցնէ եկեղեցին, որ արատ մը կամ խոչընդություն կամ ուրիշ ասոնց պես բան մը չունենա, հապա որ սուրբ ու անարատ ըլլայ։ Նույնպես ալ պէտք է որ այրերն իրենց կիները սիրեն իրենց մարմնին պես։ Ան որ իր կինը կը սիրէ, իր անձը կը սիրէ։ Որպեսզի սա լինի հասկանալի, ուզեմ կարդալ առաջինը խոսքը, 21 խոսքը։ Իրարու հնազանդ եղեք Աստուծո վախով։ Դե չի ասում կանայք, ամուսիններ։ Ասում է իրարու հնազանդ եղեք Աստծո վախով։ Այսինքն կարծես թե եղբայրս մի քիչ շփոթած, ոչ, ես ինքը բան հնազանդ։ Հա, բայց լինում։ Հա, կարծես թե դա է հարցակում, բայց էլ չի։ Ուզում եմ փոքրիկ սպասել խոսել։ Ինչ հնազանդություն։ Դե, որ հարցում քո չեք նեղանում։ Չեմ ասում դու ինչպես ես։ Հարցնում ինչ հնազանդություն։ Որ ինչ հնազանդություն։ Չեմ ասում դու հնազանդ ես կամ ասում, չէ։ Ինչ եմ ասում, ինչ հնազանդություն։ Ես պատասխանեմ քո։ Դու եղբայր, շորերը լվացնում եմ, հագուկ եմ, ճաշ եփեմ, ինչ ասի անեմ, խելոք լսեմ իրան։ Իրար պայոկ հետ տնեմ տանի գործ տեղամուտի, շուտ գալուց են, ճաշ պատրաստեմ։ Դե չէ, դրանց տեղում էլ աշխարհ կա։ Դե չի մեր այլ։ Դե չի։ Դե չի։ Դա պարտականություն է։ Նրանց անբարեշտ կիներ է անում։ Այն չի հնազանդություն։ Դա կանանց պարտականություն է։ Բայց ինչ հնազանդություն։ Իրարու հնազանդ եղեք Աստուծո վախով։ Այսինքն, Առակաց գիրք, Առակաց 14, 26, 27, 14, 26, 27։ Տիրոջ վախի մեջ հաստատ վստահություն կա։ Անոր որդներն ապավեն պիտի ունենան։ Տիրոջ վախը կյանքի աղբյուր է, մահվան որոգայթից ազատ մնալու համար։ Այսինքն, ոչ թե ամուսնուս վախենամ կամ իմ կնկանից վախենամ։ Այսինքն, Տեր, ոնց ապրեմ քո առաջ, որ եղնեմ հաճելի, ոնց եկուղով զգուշությամբ ապրեմ, որ իմ կյանքի չեղանամ, քեզ չկորցնեմ, որ դե դժոխք չղրկես, քեզ չկորցնեմ, քո ներկայությունը իմ կյանքից չհեռանա։ Ասեց Մովսես, դու մեր չես գալու, եթե պիտի քո ներկայությունը մեր չլինի, մեզ այստեղից դուրս մի հանի։ Մենք քո ներկայությունը ենք ուզում լինի մեր հետ, որ դու գաս մեր հետ, գաս մեր հետ։ Այսինքն, որտեղ վախ, սարսափ, զարգի գնամ դժոխք, վախ, այսինքն զգուշություն, ոնց ապրեմ, ոնց խոսամ, ոնց վարվեմ, որ քեզ չկորցնեմ։ Աստծո վախը մահվան ճանապարհներից, չարիքից քեզ հեռու կպահի։ Աստծո վախը Առակաց 9:10։ Իմաստան սկիզբը Տիրոջ վախն է։ Էդ ինչ իմաստության մասն է խոսքը։ Իմաստուն կինը իր տունը շինում է, բայց հիմարը դրան իր ձեռքով կը փլցնէ։ 14:1 Առակաց։ Իմաստուն կինը։ Իմաստուն կինը, առաքինի կինը։ Իմաստուն եղբայրը, առաքինի եղբայրը։ Մի բան եմ մտածում, որտեղ իմ Աստվածը լինի, ես քո գլուխն է, հայրի գլուխս ես, հայրի գլուխն։ Բայց ստե հարցը, որտեղ իմ խոսքը կամ խոսքն է, հայ որն է Աստծուն հաճելի։ Որ անենք իրա կամք, որ ինքը մեր կյանքից չհեռանա։ Բոլոր բաժանության աղբյուրները, որ այսօր բաժանում են հոգևորները, սրա պակասն է։ Նա մենք խոսում ունենք ու գնաց։ Դու դու այնպես մտածես, այնպես ապրես, որ Տերը քո կյանքից չհեռանա, նա ներկայությունը քո տնից չգնա։ Որ դու չմնաս անտեր, որ երկնքից։ Արի թող ասած լինի, եղբայր ջան, կամ թող ասած լինի այդ քույրիկ ջան։ Բայց դու դեռ չկա ձեր կյանքում ո՞ւմ ա պետք է ասածը։ Իմաստուն կին իր տունը շինում է։ Բայց հիմարը, որ չունի առաքինություն, չունի իմաստուն, չունի երկյուղ Աստծուց, չունի Տիրոջ կյանք իր կյանքում, գալով իր հետ, կկորցնի իր տունը, կքանդի իր տունը։ Եվ ուզում կարդամ մյուս խոսքը, 15:33 խոսք Առակաց, 15:33։ Տիրոջ վախը իմաստության խրատն է։ Տիրոջ վախը իմաստության խրատ է, խրատ։ Քեզ խրատ կտա։ Կխրատի քեզ։ Տեսեք ինչ էր խրատել Տիրոջ վախը ծառային, նկարտանք, ինչ էր խրատել։ Առաջին Պետրոս 3-րդ գլուխ, 5-6 խոսքերը։ Այլ առաջ ես կարդալ, բայց ես դիցուք կոնկրետ թողնում եմ կարդալ։ Վասն զի ատնով սուրբ կիները, որոնք իրենց հույսը Աստծու վրա էին դրել, անձերն այսպես կզարդարեն, իրենց այրերուն հնազանդ ըլլալով։ Ինչպես Սառան հնազանդ էր Աբրամին և զանիկա տեր կոչեց։ Ոչ բոլոր կանայք են այսպեսի։ Ատնով այդ ժամանակին այն սուրբ կանայք, որոնց հույսը Աստծու վրա են դրել։ Իրենց անձերը այսպես կը զարդարեին։ Հիշում եք, քանի անգամ Աբրամը Սարային ուրացաւ Աստծո դեմքի մեջ։ Քանի անգամ։ Երկու անգամ։ Հələ քեզ է ասեմ, քո մարդը Աստծո իր կնիկը չի։ Խալի տղամարդու ձեռը մատնի քեզ։ Հորերս, էդ էր, հա։ Էդ էր, հա։ Վախեցար, հա։ Քո կաշվից, քո լեշից։ Գնա տուն ձեր։ Բայց Սարան մի անգամ Աբրամին երեսով չտվեց։ Մի անգամ չասեց՝ ինչ վախկոտ ես, որտեղ Սարայի Աստված Սարայի հետ էր։ Իջավ Սարայի հետ եւ ասեց՝ ձեռ մի տուր։ Նա ամուսին ունի, ձեռ մի տուր։ Որտեղ Սարայի հույսը Աբրամը չէր, Աստծու վրա էր։ Եվ ոնց է ապրում Աստծու առաջ, որ Աստծու ներկայացյալին չհեռանար։ Եվ Տերը Սարայի հետ էր։ Աբրամը մարդ է, դե ոչ, ես ինչ մարդ է, վերջ մարդ է։ Այ Աստծո երկյուղը սա է, ոնց ապրեմ քո առաջ, որ քո ներկայացյալ իմ կյանքից չհեռանա, որ դու գաս իմ հետ։ Սա Աստծո վախն է։ Սա Աստծո վախն է։ Աստծո վախը իմաստության սկիզբն է։ Աստծո վախը չարիքից ետ է պահում։ Աստծո վախը շինում է, չի քանդում։ Մանավանդ կանանց համար եմ ուզում այս խոսքը ասել։ Խոսքի մեջ կա երեք կանոն, երեք կանոն կա, քույրեր, խոսքի մեջ։ Ինչ խոսել, ինչպես խոսել եւ երբ խոսել։ Ինչ խոսես քո մարդու հետ, ինչպես խոսես, երբ խոսես։ Մի կոպիտ օրինակ եմ բերում, մարդ են լա գործից, արդեն կնիկը նստական, նստական չեն, քո մերը, քո երեսի, խեղճ մարդու գլխու նոր է։ Ինչ խոսաս, ինչպես խոսաս, երբ խոսաս, երբ։ Քո խոսածից թուղթը գեղեցիկ ասում, խոսքի համար, շատ գեղեցիկ ասում։ Քո խոսածից գիրք, քո խոսածից գիրք։ Չորրորդի 6-րդ խոսքը, 4:6, 4:6։ Ձեր խոսքը ամեն ատեն շնորհքով, որովհետև աղով համոզված լինի, որ գիտնաք, թե ինչպես կվայելի ձեզի ամեն մեկուն պատասխան տալ։ Ինչպես խոսես։ Ինչի եմ սա ասում, քույրեր։ Դե էս վախը չկա մեր ամուսիններից մեջ։ Երբ որ կինը քեզ սիրուց, Աստծո երկյուղից չի նազանվում, դու էլ ներկայացնում չկորցնուց քեզ չի նազանում, եղբայր ջան։ Իզուր եմ ասում, կպրծնի, կհոգնի մտածած։ Դեռ հավատքից չի, հավատքից չի, ճշմարտությունից չի, ճշմարտությունը գիտնա, ազատվի։ Իսկ դա երեխան տենում ամուսինների կյանքը, թե չի տենում պապան ոնց խոսեց մամայի, մաման ոնց խոսեց պապայի։ Հա՞։ Ոնց ա վարվում մաման պապայի հետ։ Թե չի տեսնում։ Շատ ուժեղ ա տեսնում։ Լավ ա տեսնում։ Բան մենք կարծենք։ Դե չկա։ Մի քույր միշտ այցելեցի, դե մեր Թիֆլիսից է, ամուսնացավ Ռուսաստան, Մոսկվայում ռուս եղբոր հետ, եւ այլն, չեմ ուզում շատ դրա մասին կանգ առնեմ, վերջը այցելեցի իրանց տանը, Լիանա էր անունը, ամուսնանում Պավլիկ էր, ասի ոնց եք, բան, Լիանա ջան, երկար տարիներ չենք հանդիպել իրար, վերջը մի հետաքրքիր դեպք պատմեց, ասեց, երկու երեխաներս մանկապարտեզ ռուսական, հարսն դաստիարակը, մամա անունը ինչ է, любимая, սիրուհիս։ Ասում է, բա պապի, ասում է, Լյուբով, սիրելիս։ Լավն է, իրա մեջ մտածում, քանի որ գա տանիս, մաման հարցն իրա անունը ինչ է։ Ես գնում եմ Լենա քուրիկը տանը, տուն երեխեքին ասում է, կներեք, ձան ինչ է, ասում է, Լիաննա, մամուստական Պավլիկ, մը չեք հարցնում։ Ասում է, երեխուն հարցնում ենք, մամայան ինչ է, ասում է, любимая, պապայա, ասում է, Լյուբով։ Հիմա ճիշտ է, ասում է, որ մենք իրար դիմում ենք, էպես ենք իրար դիմում։ Սիրելիս, սիրելիս։ Իսկ մենք աղջի, նա արա։ Մի տան եղա, ամուսինները, մեծ ամուսիններ, թորատերեր, ինձ ասում է, արա Սերժ։ Այ կոչես, արա, քո չէ, քո գլուխ։ Արա Սերժ։ Վերջապես խոսեցի, եւ այլ, եւ այլ, եւ այլ։ Մինչև իրանց մեջ շտիկում կար, ասել, վերջ, զղջացին, ներողություն, հաշտություն, ասել, եկեք մի հատ աղոթենք, ասել, իրա առաջ եկեք, ասել, ձեզ ընտրեք իրար, ասել, դու շատ մեծ պսակադրում ես, ասում, անհավատ բախտ է պսակադրվել, հիմա դու հավատքի վրա պսակադրվեք։ Վերջ օրինակ եմ ասում, բաղա, ասել, սրտանց աղոթք անում, ինչպիսի մարդ ես ուզում ունենաս։ Սրտանց աղոթք քո կնոջ համար, ինչպիսի կին ես ուզում ունենաս։ Սրտանց աղոթք։ Լացով աղոթեց իրար համար։ Անցավ 3-4 ամիս, այդ եղբորս սրակապար գործեցին։ Չէ, իմ քույրեր, եղբայրներ, թանկ բան է ընտանիքը։ Շատ թանկ։ Շատ կարևոր է, որ դու, եղբայր ջան, լինես քո տեղդ, քույրս, դու քո տեղդ։ Դա տենա երեխան։ Քո եկեղեցու տենա երեխան։ Քո խոսքը պապայի հետ տենա երեխան։ Դա ինչպես ես խոսում պապայի հետ։ Պապան ոնց է վարվում մամայի հետ։ Ինչ է ասում մամային։ Ինչ է տեսնում երեխան մեր կյանքում, իմ կյանքում, քո կյանքում, հարազատս։ Եթե երբ որ չկա ասում երկուղը, իրարու հնազանդ եղեք Աստծու վախով։ Դու մտածի եղբան, ոնց վարվի Աստծու աղջկա հետ, որ Տիրոջը լինի հաճելի։ Ու դե կնկան հաճելի, նախ երկնքին հաճելի։ Կին մտածի, ոնց վարվի ամուսինը, որ երկինքն հաճի։ Երկինքն ուրախանա իր վարմունքի մեջ, իր ամուսնուն։ Պատիվ տալով, հարգելով, որպես գլուխ, որպես տան գլուխ, տան քահանա, տան հայրը, դե այդ հոր գլուխը Քրիստոսն է, Քրիստոսի գլուխը հայրն է։ Դու քույրս գործ ունես Քրիստոս, որը գլուխ է, որը քո ամուսնու գլուխն է։ Դու ճանաչես քո ամուսնուն։ Ո՞վ է քո ամուսինը։ Նա թավաջալի մեկը չի։ Նա գլուխը Քրիստոսն է։ Քեզ իրան տվել Աստված։ Ինչպես վարվես նրա հետ, ինչ քաղցրությամբ, ինչ սիրալի, ինչ հարգանքով։ Եվ նույնպես և ամուսինները, իրաց կանանց սիրելով։ Նոր արդեն, դե, եթե սերատեղն է կլնգել, երկուղով ենք վարվում են մեր կանանց հետ, մեր կանայք մեզ հետ։ Աստծու վախով է կինը խոսում, Աստծու վախով է խոնարհվում, Աստծու վախով է ցածրանում։ Դեռ Տերը փառավորվում է։ Որ ասում է, կանեզան, որ ես երևամ էլի, մարդուն ցածրացնի, անիմաստ է։ Մարդ եք պատմեն, հավաքույթ ենք, Հավաքույթ է ընթանում, ընկերներ մեկ ամուսնը ներս մտավ։ Անհավատ մարդ էր, անապաշխար, բայց գիտի հավատ, բան, ամեն բան գիտի։ Գոռաց կնոջ վրա, անպատվեց կնոջը, հայհոյանք արեց բոլորի առաջ, ես դուրս եկա, ասա եղբայր, ամոթ էլի, քույրեր կան, օտար, աղջիկներ կան, երիտասարդ, ինչ կարի կա, տա տունը, ինչ կասես ասա, բայց ամոթ էլի։ Նա դա բան ասեց, հլա ասեմ, տեսեք, ճիշտ ասեց, թե սխալ ասեց։ Ինքը աշխատում է տրակտորիստ, ամբողջ օրը հող ա վարում։ Հեշտ գործ է, ծանր, փոշոտ, կեղտոտ, դի փոշոտ, էլի, հա՞։ Արևի տակ ջարդում ա մարդը տրակտորներ։ Ես վարել եմ, գիտեմ ինչ, դժվար է։ Ասես գիտեր որ պիտի գայ, էլի։ Գոնե ինքը տունը մնար, երեք աղջկա ղրկեր պաշտամունքի։ Հաց ու ջուր անել ինձ համար։ Հոգնած, եկել է, կեղտոտ, փոշոտ։ Լավ, ասա, գոնե ինքը մի աղջկա հետ գար, մի աղջկան թողար, էլի։ Լավ, դա էլ չէ, գոնե հացը դրել սեղանին, գայ մի կտոր հաց ուտե, էլի։ Ո՞ւմ ա պետք վազում ես առաջի շարքում, քույրիկ ջան։ Ո՞ւմ ա պետք։ Ո՞ւմ ա պետք։ Ուրիշ եղբայրն է, այդ քույրիկը նենց կծառայի, կվազի ուրիշ եղբայր, հոլի պես կթռա։ Շուշու, շուշու, շուշու։ Բայց քո մարդուն արես ամենը։ Մեկը ասում եմ, որ գալիս են, հալի եղբայր ջան, խաղացը եղբայր ջան, ասում եմ, կայնի, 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 անգամ ջան ասես, էլ շփոթ ասել, անգամ ջան ասել։ Աս, երբ ես քո մարդուն վերջ անգամ ջան ասել։ Մարդու, հավաքաբար։ Քո մարդը ջանի արժանի չի, չէ՞։ Իսկ ուրիշ արժանի է, սխալ է։ Անկախ թե ինչպիսն է ամուսինը, անկախ թե հավատքի մեջ է, թե ոչ ամուսինը, անկախ ամեն ինչից, նա քո գլուխն է։ Թե չէ, լը կարդա, առաջին նույն Պետրոսը, 3-րդ գլուխ, առաջի խոսքը։ Նմանապես կիներն հնազանդ ըլլան իրենց այրերուն, որպեսզի թէ ոմանք խոսքին չհնազանդին, այլ առանց խոսքի շահվին կիներու վարմունքովը։ Տեսնում ձեր երկուղած պարկեշտ վարքը։ Նա ունի անհավատ ամուսին, անհավատ ամուսին ունեցող քույրիկին է ասում։ Տեսնում ձեր երկուղած պարկեշտ վարքը։ Սներ, ամեն ինչին Աստված նամա շատ ճիշտ հաշվի։ Շատ ճիշտ հաշվան է Աստված։ Մի քույրիկ ունենք, առաջի տեղը միշտ, որ առաջի տեղն է, չէր ուշանում։ Նա ես համար ասել շատ լավ, խոնարհ, հնազանդ քույրիկ է։ Ես այդ կարծում եմ։ Ամուսինը կանչեց, ասեց, թող գա ձեր եղբորը, դե չէին ճանաչում իրար, բայց իրանց քաղաքի եղբորին ճանաչում էր։ Որ ներս մտա, ամուսինը սենյակի վերևում էր կանգնած, դե տեսավ եղբորին, դե գիտեր իրանց ճանաչում, ինձ անունը իմ անունը գիտի, բայց չի տեսել։ Դե ինձ տեսավ, վրաց իմացավ, ասեց, «Այ, այ, Ռադիկ եղբայր», ասեց հեգնանքով, բայց ոնց է դա չի դե։ Երեխան դեղ է հագուկ անում, երեխան դեղ լվացք անում, սա շորը թափած է, ասեմ, ոտը սենց եմ անում, ես Գիտեք ինչ ասեց ինձ։ Ասեց, դու եկավ տունս։ Ասեց, չէ։ Ասեց, «Էդ ինչ ես քարոզում, գնա սենց, սենց է դարել»։ Աղջի ուր, բայց չանտեք, ամուսին, պաշտամունք, պաշտամունք։ Աղջի, տունդ պաշտամունք արա։ Պետք է մարդու աղջի վարում ասում էլի։ Քուրս, պաշտամունքը ստեղ է։ Դες թե չկա պաշտամունք, կյանքը չի փոխվել բալա, ոնց չի պաշտոնում։ Յիսուս ասեց. Աստված հոգի է, կամ դե երկրպագես հոգով ու ճշմարտությունով։ Աստված այսպեսի երկրպագություն կուզի։ Դե քո ներսը Սուրբ Հոգին պաշտամունք չի կառուցել, սա հավատի վայր է։ Պաշտամունքը ներսը լինի։ Քո տան մեջ լինի պաշտամունքը։ Իսկ մենք այդպես չենք մտածում։ Հարազատներ ջան, սա որ թե ձեզ ուզում հանդիմանացնեմ, ես էլ դրա կարիք ունեմ։ Խրատ ինձ էլ, խրատ քեզ էլ։ Օգուտի համար, որ Տերը մեր կյանքում փառավորվի, որպեսզի հավատքը պարապ չլինի, հավատքը գործ ասնի իմ ու քո կյանքի մեջ, մեր տան մեջ, իմ կնոջ մեջ, ամուսնուս մեջ, քուրիկիս մեջ, գործ անի հավատքը, պարապ հավատք չլինի։ Դե հավատը իմ ու քո ներսը չի փոխել, դե մեր վրա, մեր ներսը չի փոխել, այդ հավատքը պարապ է։ Հավատքը գործ չի արել քո կյանքում, իմ կյանքում։ Հարազատներ ջան, մն ինչ ա մեզ պետք։ Մեզ որպես մենք թողանք մեր, չգիտեմ, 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 ինչ կարծիք, ինչ դիրք, ինչ հնարքներ, ինչ մտքեր, գանք ճշմարտության խոսքին, գանք ավետարանի խոսքին, գամ իմ տեղը ես, կինս իր տեղը, ես իմ տեղը գամ, էն միշտ կոպիտ օրինակ եմ ես սենց համեմատություն, ասեմ ձեր տունը, ձեր տունը հաստատ ավել կա, պոլիչոտ կա, գաշուկ էլ կա, բայց ո՞վ ա տեսել գաշուկը լինի սերվանդի մեջ, ավելը կամ են շորով լինի սերվանդի մեջ, իսկ բաժակը լինի տուալետի մի անկյունում։ Ասում ես, հաստատ նորմալի։ Ամեն բան գեղեցիկ իր տեղում։ Իր տեղն է գեղեցիկ ամեն բան։ Եվ դու քո տեղն ես, Տիրոջ ներկայության մեջ ես։ Եվ կինդ իր տեղն է, Տիրոջ ներկայության մեջ է։ Մենք գանք մեր տեղը։ Դա տնա երեխան, տնա մեր անուշ խոսքը, մեր քաղցր վարմունքը, մեր քաղցր վերաբերմունքը, մեր իրար հետ զրույցը, լսի երեխան, որ պապան ոնց ասում մամային, մաման ոնց ասում պապային, ինչ անուշ է վարվում։ Եվ երեխայի մեջ վառվում այդ կրակը, որ Հիսուս ջան, ես ինչ կենդանի գործ ես արել մամայի պապայի մեջ։ Որ Հիսուս ջան, դու կենդանի Աստված ես։ Այդ հավատքը փոխանցվում է երեխայի մեջ։ Երեխան դեմ քո կյանքի մեջ, այո, կյանքն է տեսնում։ Քո նվիրվածությունն է տեսնում, քո անկեղծությունն է տեսնում, քո հավատն է տեսնում։ Մի երեխա ասում էր, եղբայր ջան, ես չեմ ուզում գամ հավաքույթ, ասում ինչի, ասում է, էն Աստված, որ իմ պապաս է պաշտում, չեմ ուզում այդ Աստծուն պաշտեմ, ինչ դաժան է իմ պապան։ Ես չի փոխվել պապան։ Հիասթափվել է երեխան պապայի վարմունքից։ Դե այսօր մեր մեջ, մեր կյանքի մեջ հավատը գործ չի արել։ Դա պիտի երևա։ Զորավեն չի, քույր ջան, էսի մի հագի, էնի մի հագի, էսենց մի հա, եղբայր ջան։ Դա կյանք է, կյանք, դե կյանքը կա։ Հավատքի կյանքը պիտի հայտնվի։ Հայտնությունը։ Պետք է հայտնություն լինի քո մեջ։ Դու էապես ներսդ պիտի փոխվի, հոգուդ աշխարհը պիտի փոխվի։ Իդի ավետարանը։ Իդի էր փոխել Սառային, Աբրամը չէր փոխել Սառային։ Ավետարան էր փոխել Սառային։ Աստծո հոգին էր իջել Սառայի վրա։ Երեխաներ, Նախ ամուսիններս պիտի մեր տեղը գանք, որպես լինենք երեխաներին օրինակ։ Մենք երեխաների հայլին ենք։ Օրինակ, ինչ են ասում երեխեքը, ասում, «Պապերիկ, արի մամա պապա խաղանք»։ Հա՞։ Դե մաման, վերջը, մեր դե Եզդանի մաման, դու, երեխան խաղի մեջ դե անում է։ Դե պապան դու, ծեծում, մեր երեխան անում է։ Ուզում ես իմանաս ով է դու, նայ դարձրա։ Լրիվ ասի քեզ։ Նթոտո խաղան, մամա, պապա դե ողջ նայ, դες ինչ են խաղում։ Ճիշտ դիպուկը դե խաղում են։ Ճիշտ խաղում են։ Մեր հայրին են։ Մեր կերպարանքն է։ Հիմա պտուղը ծառի տակից հեռու չի գնում։ Չի գնում։ Հարազատներ ջան, մենք պիտի գանք, քուրեր ջան, գան, քույրեր գան իրանց տեղը, եղբայրներս, մենք մեր տեղը։ Այսինքն ամեն բան անենք, որ Տերը մեր կյանքից չհեռանա։ Այնպես խոսեմ, այնպես վարվեմ, որ Տերը մեր կյանքից չհեռանա։ Աստծո վախը, չարությունը ատելն է։ Աստծո վախ ունեցողը գրված այսպես նկատմամբ, Առակաց գիրք։ Առակաց 22-ի 4-րդ խոսքը, 22-ի 4-րդ խոսքը։ Խոնարհության եւ Տիրոջ երկյուղի վախճանը հարստություն, փառք ու կյանք է։ Խոնարհության ու Տիրոջ երկյուղի վախճանը, դու խոնարհվում ես ճշմարտության առաջ։ Աստծո երկյուղով ես սկսում ապրել, դրա վերջը, դրա գործի ավարտը քո կյանքում, իմ կյանքում հարստություն, փառք ու կյանք է ներգործում։ Էդի չես ուզում։ Պետք է ուզում էլի։ Իսկ դա խոնարհության եւ Տիրոջ երկյուղի վախճանը խոնարհվել ա մեզ պետք ճշմարտության առաջ, կոտրվել ա պետք մեզ։ Ներեք ինձ, անգամ չնեղացնեմ ձեզ, հարազատներ ջան։ Բայց այդպես որ մենք շատ հպարտ ենք, չենք խոնարհվում։ Եսասեր ենք։ Չենք ուզում կոտրվենք։ Չենք ուզում մեր եսից իջնենք ցած։ Խոնարհվի ճշմարտության առաջ։ Մաքրի կյանքդ, մաքրի ներսդ։ Սուրբ սիրտ ունեցի։ Յանի սրտով մաքուրներին նրանք դե Աստծուն տեսնեն։ Տեր, ինձ ինձանից ազատի։ Մի քույր երիտասարդ աղջիկ էր, նոր էր ամուսնացել, 6 ամիս։ Իր քույրն էր, մամնաքույրը մեր ուսուցիչն էր, ուսուցիչն էր երեխաների, ասեց, բերեմ քույրիկիս հետ մի խոսք, ինչ եղել, ասեց, բեր խոսք։ 6 ամիսին ամուսնացել, արդեն բաժանում էի։ Վերջը, խոսեցի, խոսեցի, ասում, ի՞նչն ա պատճառը, ի՞նչն ա պատճառը։ Լավ տուն ա, հա, լավ տուն ա, հավան ես մարդու, հավանն եմ մարդուց։ Կիսուր տեսադամը լավն են, մարդը ծեծում ա, չէ, գործ կա, հա, փող կա, հա, ծարավ է, սոված է, տնգրո չէ, ամեն բան լավ ա։ Բան ա, բան չես բաժանում։ Ու արտասվի։ Ինչ ես բաժանում։ Դա ինչ է։ Նա ամանչում ա ասել։ Այ քուր ինչ է։ Նա տեսքով աղջիկ էր։ Ասեց, ես եմ մեղավոր։ Ու լացավ։ Ասեց, ես եմ մեղավոր։ Ասեց, ինքան հպարտ եմ, եղբայր ջան։ Ասեց, որ իրանց տան մոտ մեծ խանութ ա, շորը բան են ստանում, ես շաբաթը մի հատ նոր զգեստ հագնում անպայման։ Ամեն շաբաթ նոր ա հագնում։ Խեշ մարդը, Ասում ինչ ասում ես, աղջկա միջանից կատաղեցնեմ էլի, իրա մամուց շատ չգնեց։ Ասի, բայց ինձ աչքեր ունես, ինձ դեմքեր ունես, ինձ ձեռքեր Աստված ստեղծել քեզ, ինչ սիրուն ես քույր ջան։ Ասի, բայց գիտես, եւ վերջում այդ մարմինը որդին ուտի։ Վայ, ասի, վայ, ինչ ուտի։ Որդին ուտի։ Դե հողին դառնաս, ինչ ես ընկել այդ այգու լեշկերից։ Չես ընկել կանգնը լսելերից։ Ինչ ես ընկել, ինչ ես տունդ քանդում, դառնալես ողբաց, ասեց ես եմ տունս քանդում, ես եմ մեղավոր։ Խրատեցինք Աստծու շնորհքով, Աստծու օրհնությամբ, փառք Աստծու, տան տեր դարձա, արդեն տարիներ ա։ Քույրեր, խոնարհվենք, երիտասարդ կանայք, աղջիկներ երիտասարդ, որ ամուսնացել եք, խոնարհվեք, հպարտ, հպարտ, մի մռայլ։ Ես այն մի քիչ խիստ ասում, մի կարդամ, ես այն մարգարեություն։ Երրորդ գլուխ 16-17 խոսքերը։ 3-ի 16-17։ Եւ Տերը այսպես ասաց, որտեւ Սիոնի աղջիկներն հպարտացան եւ բարձրապարանոց կը քայլեն, անհամեստ ակնկալություններ կ'ընեն, մանրաքայլ կ'երթան, իրանց ջարդելով են քայլում, ու ոտքերով շաչուն կ'անեն, ձայն են անում ոտքը ոտին շփելով։ Մա Տերն Աստծուն աղջիկներին գագաթ է պիտի կնտեցնէ, Տերն անոնց ամոթի պիտի մերկացնէ։ Երաժշտությունը չի գալիս, հաճելի չի։ Կործանումից առաջ գրվածը ի՞նչն է գնում, հպարտությունն ա գնում։ Ինչ արե հավատքը քո կյանքում, քույրս, երիտասարդս, կոտել անես, խոնարհվել ես։ Իջնենք մեր դիրքերից։ Գնա, փողոցից չմա, ցածրացի, բարեկամ։ Մի հպարտացի քո վրա։ Դու նայ, որ Տերը քեզ է հաճի, Տիրոջ դուռը գաս, Տերը քեզի օրհնի, որովայնիդ պտուղ օրհնի, ձեռքիդ գործը օրհնի, ամուսնուդ օրհնի, թե դրանք կարևոր չեն, դրանք ա կյանքը, դա է, հարազատներ ջան, բայց Աստված օգնի, քույրեր ջան, թողեք դրանք, հլա ասա Տեր, ոնց էլ ոնց ապրեմ քո առաջ, որ քո դուռը գամ։ Ոնց վարվեմ իմ ամուսնուս հետ, որ քո հաճությունը գա Տեր։ Ոնց կարող, որ մարդ եղբայրություն ա գալիս, ոնց ես ասում եղբայր առաջ, եղբայր ջան, եկեք, հրավիրում ես, հյուրասիրում ես, ավելին ու ավելին արա քո ամուսնուդ համար։ Ավելին ու ավելին արա քո ամուսնուդ համար։ Նա է, նա քո թագավորն է։ Քեզ, այո, հենց ինքն ա պետք։ Ես քանի առաջ էլ եք արել ճիշտ։ Մի ծեր քույր հետ եմ խոսում, հեսա գնի շուտով 70, ու պատրաստում իրան ջրի մկրտության, ու այդ ժամանակ բացվեց։ Էս երեկ զրույցի ժամանակ, հիմա մարդն եկամեծ մարդ է, սենց ասեմ մեր լեզվով, հայ հայը գնացել, վայ վայրեն է գնացել։ Բայց ասում է, ես մինչ հիմա փոշմանում եմ, թե էս մարդուն ինչի արա ես, ինչի արա, ինչի բան արա։ Այն մարդուն առնել էլի, այն մարդու պես մեն էլի։ Ասի, քույր, քեզի իրա տեսարն է։ Իրա շնորհ է ուզում լավ քույրիկ դարձրել։ Քույրեր, հեշտ մտածեք այդ մասին, որ եթե այդպես ամուսին չունենայիր, դու սենց քույրիկ չես լինի։ Դե չես փոխել, ուրեմն մեղավոր դու ես։ Հարազատներ ջան, դա է ճշմարտությունը։ Աղոթք արա, Տեր, տուր ինձ իմաստություն։ Նկարտեմ ես համարներ։ Եսայա մարգարեություն, 57-րդ գլուխ, 54-րդ խոսքը։ 54։ Եթե չես կան, գոնե էս խոսքին հավատա ինչ կանի։ Գոնե սենց ասել։ Տեր Եհովան ինձի իմաստունների լեզու տվեց, որպեսզի հոգնածին խոսքով օգնել գիտնամ։ Տուր ինձ այդ լեզուն, Տեր, ինձ այդ իմաստությունը, Տեր, տուր ինձ ինչ կանի։ Լինեմ սավառ, Տեր, լինեմ խոնարհ, կոտրված հոգի, Տեր։ Աստված կոտրված, խոնարհ հոգիների հետ է գրված։ Եթե պիտի Աստված անի, այ դա հավատի գործն է, դա ամենանի գործն է մարդու կյանքում, դա դնում է երեխա։ Մի ճամբարում երեխաները գալիս են խոստովանության, ես էլ սեղանի վրա կոնֆետով վազում էր կոնֆետ, էլ լցրել գալուց երկու հատ տալիս էի, երկու հատ տալիս էի։ Մի հատ աղջնակ մոտեցավ խոստովանության, էլի 11, 10, 11 տարեկան աղջիկ էր։ Ես էլ հարցնում ով ա պապան, բալես, ինչ ա պապի անունը, մամայի անունը, վերջ, ուզում եմ ընտանիքը նախ ծանոթանամ։ Տեսել երեխան աչքերը կախեցած էսպես։ Դե մամ երեխան լացում ա։ Սենց մոտեցա, սենց սեղմեց ինձ, ասի, բալես, ինչ եղավ, ինչ ես լացում։ Ասեց, ես 3 տարեկան էի, երբ պապաս մահացավ։ Մամաս ասեց, ամուսնացավ ուրիշ ամուսնու հետ, ուրիշ մարդու հետ։ Ես տատիկիս մոտ եմ ապրում։ Որ ասեց, ես ավելի էսպես սիրեցի իրան, ասեց, մա թույլ կտաս փաթաթվեմ քեզ։ Փաթաթվից գլուխս կրծքիս, նայեց, ախ, ես արտասուքս հազիվ էի պահում, երեխան չտեսնի արտասուքս, երեխան ծնողի կարիք ունի։ Էդպես մոռացա խոստովանությունը, ես երեխու վիճակը ինձ գերեց, հոգուս աշխարհը խառնվավ։ Խոսեցի, մխիթարեցի, ասի Հիսուս քո հերն ա, բալես, որբերի հերը Հիսուսն ա, ասի քո հերն հարուստ ա, բալես։ Հետո ինձ ասեց վերջում, ասեց ինձ պապա կլնես, անամ քեզ մենեք զանգ։ Երեխան դրա կարիք, երեխա լավ մամայի, լավ պապայի կարոտ ա, երեխան դրա հոտ ու համի կարոտն ա։ Որքան կարևոր ա մեր ով լինելը, մեր ճիշտ ապրելը մեր տան մեջ, երեխան տենա, տենա Հիսուսին մեր մեջ։ Մի օրինակ եմ լսել, պապան ասում է ընտանիքում, ասում է, երեխեք, ասում է, ով կփրկվի, ոնց է կարծում, երկրական աղջիկն ասում է, պապա, ասում է, մաման կփրկվի, մեկ էլ ո՞վ, պապա, ասում է, հետո մենք, երեխեքս, հետո ասում է, բա ով, պապա, բա դու չես փրկվի, դու շատ չար ես, պապա։ Պապան լացում ա, վատ երեխու, ասացեց իրան, առավոտյան հավաքույթ ա, հավաքում ա պապան Նանիկին, գնում են հավաքույթի։ Երեխան մոտ է, դե աղջիկն էլ 3 տարեկան մոտ է, պապա, այստեղ մնանք էլի, պապա։ Մը չի, բան ես։ Ասում եմ, պապա, դու ստեղ ուրիշ պապա ես։ Այո, միայն Հիսուս կա ուրիշ պապա մամա դարձնի մեզ։ Միայն Հիսուսը կարա։ Ո Տեր, փոխի մեզ։ Սուրբ Հոգի կոտրի մեր ներս։ Սուրբ Հոգի մեր հպատացած սրտերը խոնարհացրու։ Մի բռնի քեզ, հանձնի Սուրբ Հոգու ձեռքերի մեջ։ Մի պաշտպանի քեզ, հանձնվի Սուրբ Հոգու ձեռքերի մեջ։ Մատնի քեզ Սուրբ Հոգուն։ Ասա քո թերություններդ, խոստովանվի Տիրոջ։ Կգա Սուրբ Հոգին, նա գործ կանի քո մեջ, Սուրբ Հոգին։ Նա գիտի ինչ ա պետք ինձ ու քեզ, նա վրա կհասնի, նա կբարեխոսի, նա ձեր կաշխատեն հոգուդ մեջ, իմ ու քո ուրիշ մարդ կդարձնի Սուրբ Հոգին։ Դες գրված։ Հռոմայեցիս 8-րդ գլուխ, 16 խոսքը և 26-ից 27 խոսքը։ 16-ը և 26-ից 27։ Նույն ինքը Հոգին, Սուրբ Հոգին, վկայություն կու տայ մեր հոգիներուն հետ, թէ մենք Աստուծոյ որդիներ ենք։ Սուրբ Հոգին քո հոգու հետ մեկացած, իմ հոգու հետ մեկացած, ու վկայում, որ մենք Աստուծոյ որդիներն ենք։ Այդ վկայությունը ինքն է Սուրբ Հոգին, որ մենք Աստուծոյ սեփականությունն ենք։ Մենք իրան ենք պատկանում։ Մենք իրա այրանգինն ենք։ Նա մեր հետ գործ ունի։ Մենք օտար չենք։ Նա կխրատի մեզ։ Նա վկայում է, որ մենք Աստծու որդիներ ենք, և ինչ անում Սուրբ Հոգին, 26 խոսքից է բան։ Նույնպես Հոգին ալ օգնութեան կը հասնի մեր տկարներուն, քանզի ինչ բան համար աղօթելու ենք, ըստ արժանաւոյն չգիտենք, բայց ինքը Հոգին բարեխօս կ'ըլլայ մեզի համար անբարբառ հառաչանքներով։ Եւ ստվեր դնողը գիտէ Հոգին ինչ խորհելը, քանզի Աստծո կամքի համեմատ բարեխօսություն կ'ընէ սուրբերի համար։ Փառք Տիրոջ, Սուրբ Հոգին, քո անբաժան բարեկամը, քո անբաժան ընկերը, քո միակը, ու քո մեջ բնակված։ Հայրը, մայրը կթողեն քեզ, բայց ես քեզ բնաւ չեմ թողու, ասում է Տերը։ Պիտի գամ եւ օթեւան անեմ ձեր մեջ, պիտի գամ ու բնակվեմ ձեր մեջ։ Եկաւ Սուրբ Հոգին, եկաւ բնակված է մեր մեջ Սուրբ Հոգին, նա պիտի պատրաստի մեր ներսը, նա պիտի մեզ կերտի, դաստիարակի, լինենք Աստծու մարդ, Աստծու ուզածի պես, հանձնվի Սուրբ Հոգու ձեռքերի մեջ, խոնարհվի, թող քո կոպտությունը, թող քո փառքը, եսը, թող քո հակառակությունը, թող քո մարդկային հնարքները, թող դրանք, թող թողանի Սուրբ Հոգին։ Ես կուզեի եւս անգամ մի աղոթք անենք։ Քույրեր, աղոթեք ձեր ամուսինների համար, ամուսիններ, ձեր կանանց համար։ Տեր, իմ կնոջս, Տեր, իմ ամուսնուս, աղոթք արա, խոնարհվի Տիրոջ առաջ, իջի ցած, փոխի, փոխի քո նպատակները, փոխի քո կարծիքները, քո կնոջ նկատմամբ, քո ամուսնու նկատմամբ, մի ասա ուրիշը լավն ա, քոն ա ամենալավն ա։ Երկնքի ձեռքեն ա տվել, երկնքից է դա դու առել իրեն։ Նա երկնքի պարգև ա, Քո կնոջը տեն է տվել քեզ, ամուսնու տեն է տվել քեզ, դու ընդունի դու ձեռքերից, Տեր, ինձ օգնի խոնարհվել, Սուրբ Հոգի շարժի ներսս, Սուրբ Հոգի քանդի սատանայի կապանները, որ կան ամուսիններ խռով իրանց կանանց հետ, կանայք ամուսինների հետ, չեն են քշել, չեն ուզում հաշտվեն, չեն ուզում իրանց թարքի գայց իջնեն ցած, խռով են, անհաշտ են, չեն սիրում։ Սուրբ Հոգի թող անի բժշկություն այս երեկո մեր սրտերի մեջ։ Թող ամեն կապանը քանդվի Հիսուսի անունով։ Թող ամեն հակառակությունը քանդվի Սուրբ Հոգու զորությամբ։ Դե մեր ներսը բժշկություն կատարի Աստված իմ, թող որ կյանքի հոգին շարժի մեր ներսը, Հայր, ազատի մեզ մեզանից։ Կանգնենք աղոթք։